Մեր աշխատակարգի արգելի գործընկերներ, մենք ունենք հարցեր տալու հնարավորություն եւ ելույթներով հանդես գալու հնարավորություն։ Ես առաջարկում եմ հարցերը եւ ելույթները մենք առաջարկված փակ ռեժիմի շրջանակներում իրացնենք, որովհետեւ հարցերի մեջ կարող են լինել նաեւ խիստ գաղտնի նյութ պարունակող հարցադրումներ, որը չբացենք, փակվենք, այլ փակվենք եւ աշխատենք այդ ռեժիմով։ Ասեմ, որ այսօրվա մեր աշխատանքին պաշտպանության նախարարի հետ միասին մասնակցումը նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի գեներալ լեյտենանտ Ասլյանը, նախարարի երկու տեղակալները՝ պարոն Սարգսյանը եւ մյուս պարոն Սարգսյանը, Արման եւ Հրաչյա Սարգսյանները, իրավաբանական վարչության պետը, այսինքն եւ ֆինանսական ծառայության ղեկավարը, այսինքն մենք այստեղ բոլոր հարցերի պատասխանները գտնելու 23 թվականի կատարողականին վերաբերող բոլոր հնարավորությունները ունենալու ենք։ Ելնելով նախարարի առաջարկից, խնդրում եմ բոլոր լրատվամիջոցները եւ գաղտնիության դոպուսկ չունեցողները լքեն 334 սենյակի տարածքը, որպեսզի մենք շարունակենք մեր աշխատանքը։ Իսկ հեռախոսները ու մոտ որ կա, խնդրեմ մեր ԱՐԿՂ խորհրդավոր բոլորդ կարող եք դնել ԱՐԿՂ-ի մեջ։